Ապրիլի 24-ը Լոս Անջելեսում հերթական անգամ հայտարարվեց որպես հիշատակության օր։ Լոս Անջելեսի տարբեր մասերում այսօր կարելի էր տեսնել մեքենաներ, որոնց վրա ծածանվում էին հայկական դրոշներ։ Ապրիլ 24-ին բազմաթիվ միջոցառումներից ամենակարևորը Լոս Անջելեսի թուրքական հյուպատոսարանի առջև կազմակերպած ցույցն էր, որը սովորաբար ամենամարդաշատն է լինում։ Այսօր էլ մոտ 10,000 հայեր, հիմնականում երիտասարդներ, հավաքվեցին իրենց բողոքի ձայնը բարձրացնելու։ Մենք կարիք չունենք ոչ ստախոս Օբամայի և ոչ էլ թուրքամետ Քլինթոնի ճանաչման խոսքերի։ Մենք գիտենք, որ ոչրագործ թուրքը մեր ազգը սպանդի է ենթարկել, մեզ քշելով դեպի անապատները և զրկելով հայրենի հողից ու տնից։ Նախագահ Օբամայի հայտարարությունը կրկին անգամ հիասթափեցրեց ամերիկահայությանը։ Ցույցի ժամանակ ելույթ ունեցողները բազմիցս կոշտ ձևով քննադատեցին իրենց նախագահին խոստումը դրժելու համար։ Սա 4-րդ տարին է, որ նախագահ Օբաման արդեն իր խոստումը չհարգեց եւ ներկայացնում է Ցույցի մասնակից 12-ամյա Սևան Ամանուկյանը նամակ է գրել, որը պետք է հանձներ Թուրքիայի հյուպատոսին։ Թուրքական հյուպատոսարանի դուռը հաջողվեց բացանել, որի հետևում կանգնած էր ոստիկանների շարքը։ Նրանք հրաժարվեցին փոխանցել նամակը, ինչպես նաև արգելեցին նամակի հեղինակին անձամբ այն հանձնել։ Շատ վախկոտ, շատ վախկոտ էին, որովհետև չթողեցին մի հատ 12 տարեկան աղջիկ մտնեին և մի հատ նամակ տային։ Նամակիս մեջ գրեցի, որ ինչքան, որ պետք է մեզի ներողություն խնդրեն, որ ինչքան, որ այս ցեղասպանությունը սարքեցին մեր հայերի դեմ և որ մեր հողերը գրավեցին։ Շատ իրանց մենք խնդրում ենք Իրանից և պայքարում ենք, որ մեր հողերը և ցեղասպանությունը ընդունեն։ Այսօրվա ցույցի հիմնական ներկաները, ինչպես նշեցի, երիտասարդներն են և այդ երիտասարդների խումբը տարեստարի ավելի է շատանում։ 20 տարի ավելի ներկա եղած եմ այս պողոտորում, բոլորովին դարբեր երեսներ կան այսօր, այս տարի և այցելով շատ հուզված եմ։ Ամերիկահայության ամենամարդաշատ այս ցույցը, որը շրջափակված էր ոստիկանների կողմից, լուսաբանվեց նաև ոչ հայկական հեռուստաընկերությունների կողմից։